Ողջույն, եթերում առաջ դեպի անցյալն է։ Նա կառուցել է տարվա օրերի թվով հայկական քրիստոնեական եկեղեցի։ Սա անարարկելի հոգևոր ապացույց է, չնայած որ ստիպված է եղել կրապաշտ ձևանալ մինչև գահին բազմելը։ Նրա օրոք երկիրն ուղեց մեջքն ու սկսեց ապրել խաղաղ և ստեղծարար կյանքով։ Այսօրվա մեր հերոսը Վաչագան Բարեպաշտն է։ Թեմայի քննարկման համար տաղավարենք հրավիրել Լիլիթ Սարվազյան, փիլիսոփայական գիտությունների թեկնածու, դոցենտ, Խաչատուր Աբովյանի անվան Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի դասախոս, ողջույն, և Բաքուր Կարապետյան, արձակագիր, հրապարակախոս, Վաչագան Բարեպաշտին նվիրված երկու պատմավեպերի հեղինակ, Շուշի հիմնադրամի նախագահ, ողջույն։ Շնորհակալություն, որ մեր հաղորդման հյուրն եք, և միանգամից սկսենք նրա տոհմական պատկանելությունից, որովհետև տարբեր մեջբերումներ կան, ոմանք համարում են, որ նա առանց շահիկ էր, ոմանք ասում էին ոչ, իսկապես դա այդպես է, թե ոչ։ Երևի դա դժվար է այսօր շատ ճշգրիտ այդպես ասել տոհմական, թե որ տոհմից է, իհարկե ընդունված է, որ բոլոր իշխանական տոհմերը ասում ենք, որ առանց շահիկներ են, դա ընդունված է, մեր պատմագիրները ամթատգրում են այդ մասին։ Վաճականյանները, օրինակ, սկսել են թագավորել 287 թվականից, երբ ուրեմն դա կապված էր Խոսրով թագավորի սպանության հետ, որ անակը սպանեց, դա դավադրություն էր իհարկե, դրանից հետո, որովհետև անիշխանություն եղավ և այդ ժամանակ Արցախն ու ուտիքը և հայտակարանը անջատեցին մայր հայրենիքից, Հայաստանից և միացրին բուն աղվանքին, աղվանից, ուրեմն այդպես պետություն կար, որի նպատակներ փակելու ուրեմն Դերբենտի կողմերը, այդ անցքը, որտեղով հյուսիսային ցեղերը անընդհատ աշխավում էին թալանի նպատակով։ Եվ իհարկե թագավորները չէին կարող, նրանք Վաճականյան թագավորությունը չէր կարող հայկական չլներ, որովհետև դա հաշվի էին առնում Պարսից արքայից արքաները, հաշվի էին առնում Արցախի ուժը, Արցախի ուտեքի միացյալ ուժը, որը հայկական, հայոց բանակի հիմնական ուժն էր։ Հա, առաջին թագավորը ուրեմն Վաճական քաջն էր, այդ թագավորությունը ուրեմն 11 թագավոր են եղել, որը ձգվում էր մինչև, ուրեմն թագավորությունը գոյություն ունեցավ մինչև 528 թվականը, մինչև Վաճականի սպանությունը։ Սա է, հիմնականում այդ տվյալներ շատ կան, և նրանց կյանքի է թագավորների, ով որ տարիներն է թագավորել, այդ ամենը բացահայտված է, այնպես որ ես ինքս ողջունում եմ առաջ դեպի անցյալ ձեր այդ հաղորդաշարը, իրոք շատ ճիշտ է։ Ասացեք, խնդրեմ, ինչպես ստացվեց, հա, կարող է հարցին նաև պատասխանել դուք, Տիկին Սարվազյան, ինչպես գահին բազմեց, այսպես ասաց, և երբ ասում ենք նա ստիպված էր կրապաշ ձևանալ, հա, ինչ վիճակ էր այդ ժամանակ, ինչ էր տիրում, ինչու էր նա ստիպված, ինչու հենց գահին բազմելուց հետո, նոր արդեն կարողացավ, ինչպես ասում են, թելադրել իր օրենքները, որովհետև ես գիտեմ, որ նրա օրոք է, որ այսպես ասած առաջին սահմանադրությունն է ստեղծվել, ի վերջո համակարգվել է, օրենքներ են ստեղծվել, 22 օրենք, եթե չեմ սխալվում, հա։ 22, այո, 22։ Մի քիչ անդրադառնանք այդ մանրամասներին, որովհետև իրականում, եթե ազնիվ ասեմ, մինչ յուրաքանչյուր հաղորդման պատրաստվել է երբարի թեմ ունենում ընկերների միջավայրում, քննարկել SM կամ մեր, հա, պատմական հերոսին, հետաքրքիր էր, որ Վաճական Բարեպաշտի մասին բավական քիչ տեղեկություններ ունեին։ Նաև սա էլ հասկանանք, ինչու է այդպես, որտեղ է մեր թերացումը։ Ճիշտ ասած, մենք հիմնվում ենք պատմիչների հայտնած վկայությունների վրա, և Վաճագանի մասին ճիշտ ասած ես ինքս առավելապես տեղեկացել եմ Մովսես Կաղանկատվացու պատմություն աղվանից աշխարի այդ մանավանդ առաջին գրքի մասը, որ նվիրված է Վաճագան թագավորին, և պատմաքաղաքական հիմքը, որ նայում ենք, Մովսես Կաղանկատվացին վկայում է, որ դեռևս 428 թվականի պետականությունից հետո ավելի վաղ շրջանը մեր գործընկերը ներկայացրեց, ուղղակի այդ մասը, թե ինչպես եղավ, որ ինքը դարձավ թագավոր, փաստորեն պետականության վերացումից հետո Հայաստանում
Արևելյան Հայաստանում ստեղծվեց մարզպանություն, որից դուրս մնացին Ուտիկ եւ Արցախ, ուրեմն այդ նահանգները, պատճառների մասին էլի պատմաբանները կարող են ասել եւ այդ երկու նահանգը միասին, ինչպես նաեւ դեպի Կուրջ գետից մինչեւ Կովկասյան լեռներ ձգվող այդ շրջանում, ապրող աղվանները միասին կազմեցին աղվանք, ուրեմն մարզը, որի հարավային մասը լրիվ միալեզու համահավաք հայություն էր, եւ սա շատ կարեւոր է, որ հայերը միշտ մանավանդ իրենց բնիկ տարածքներում ունեն հակում ինքնակազմակերպվելու եւ հենց այս որակ արդեն Արտաշես առաջինի ժամանակ իսկապես պատմաքաղաքական նշանակություն ունեցավ եւ այստեղ էլ այն նշանակությունը ունեցավ, որ հենց այդ Արցախի եւ Ուտիկի միասնությամբ ստեղծված այդ երկրամասը կոչվեց հայկական աղվանք։ Իր բնիկ, ասենք, միասնական հայկական ժողովրդով եւ ստեղծվեց իշխանապետություն, կիսանկախ, այսպես ինքնավար, ուրեմն քաղաքական միավոր, որը հետագայում Վաչագանը, Արանշահիկ տոհմի ներկայացուցիչը, հրճակեց թագավորություն եւ այդ ամենակարևորը, որ Պարսից թագավորը ինքը գահ նվիրեց Վաչագանին, որը հետագայում իր գործնեությամբ արդեն ստացավ բարեպաշտ անվանումը, դպրոցաշինություն եւ այլ, որոնց դուք անդրադարձաք, եւ նրա հիմնական գործնեությունը դարձավ հենց օրենսդրական գործնեությունը, ինչու, որտեւ ստեղծվել էր թագավորություն արդեն ճանաչված, որը մեծ նշանակություն ուներ այն ժամանակ, եւ նա փորձեց հայկական թագավորությունը ամրապնդել և քաղաքական որոշակի մարմինների ստեղծմամբ, այս մասին կխոսեմ երևի քիչ անց, ներկայացուցչական սկզբունքի հիման վրա, ինչպես նաև ամենակարևորը, որ նա փորձեց ստեղծել օրենսդրություն, որտեղ այդ ժամանակ օտար տիրապետության ներքո մեր ազգային ավանդույթները խարխվել էին, օտար օրենքներ էին ներմուծվել, իսկ պիտի ասեմ, որ հայկական իրավահամբրնումներում, իրավական գիտակցության մեջ կար հիմնականում այն կարևոր հատկանիշը, որ հայերը, մանավանդ հայ իրավագետները միշտ փորձել են, որ օրենսդրական գործընթացում առավել տիրապետող լինի հայկական ավանդույթները, մեր սովորույթը, ավելուշ արդեն կանոնական իրավունքը։ Եվ այստեղ Վաչագանի դերը բավական մեծ էր վերականգնելու մեր ազգային ավանդույթները, հնագույն սովորույթները, որոնք արդեն սովորութային իրավունքի ուժով ունեցան բավական լայն գործառնություն։ Ես ինչպես հասկացա, այդ աղվանի եկեղեցական ժողովը, որը բավական լուրջ խոսենք այդ առողակարգ է եղել, որտեղ եւ հա ստեղծվել է ամենադրությունը, այսպես ասած, սա իհարկե ես չգիտեմ ինչ ընթացք է եղել, ինձ համար որպես անհատի այսօր տեսնելով, այսինքն ներկայիս կառավարությունը, այդ ընթացքը որքան դժվար է, ինչ խնդիրների առաջ ես կանգնում, ես ի վերջո ուզում եմ որպես մարդ հասկանալ, մարդը ստանձնել էր փաստորեն գահ, որտեղ երկար ժամանակ պարսկական բռնակալության տակ էր, եւ այդ հեթանոսական հա կրապաշտությունը, այդ աղանդավորական մեծ խեղտողներ, չգիտեմ, շատ տարբեր բաներ կային, կուրացողներ, այդպես ինչ որ շատ աղանդներ կային, որի դեմ պետք է պայքարել, եւ երբ ես փորձում եմ ուսումնասիրել ու հասկանում եմ, որ այդ իրականության մեջ պարսկական այդ բռնակալության տակ գտնվելով երկար տարիներ ինքը ստանձնում է գա եւ կարողանում է այդ հայտնի աղվենի սահմանադրությունը, սա այդ պրոցեսը ինձ հետաքրքիր է, ինչպես նա կարողացավ գալ դրան։ Այո, դա շատ հետաքրքիր է, եւ մի քիչ ավելի ետ գնալով, անպայման այս հարցը մենք պիտի քննարկենք ազգային սահմանադրական մշակույթի համատեքստում, որովհետեւ մինչ այդ արդեն մեր եկեղեցին բավական իմաստուն էր այս հարցում, եւ քանի դեռ կար մեր հայոց պետականությունը թագավորների հետ այսպես համագործակցությամբ, իսկ հետո արդեն եկեղեցին իր նախաձեռնությամբ աշխարհաժողովներ էին գումարում, ես անպայման ուզում եմ շեշտել աշխարհաժողովների դերը, որ մեր պատմիչները բոլորը ներկայացնում են դրանք որպես Հայաստանում իշխանական մարմիններ, մեր ինքնիշխանությունը պահպանող, եւ սա բացառիկ երևույթ էր, որ չունենալով պետականություն, աշխարհաժողովները դառնում էին
գերագույն քաղաքական մարմիններ հայոց ներքին քաղաքական կյանքը կազմակերպելու համար, իսկ արդեն 354 թվականից ի վեր Աշտիշատի ժողովը, ավելույթ Շահապիվանի ժողովը, հետո Դվինի եւ այլ Անի եւ այլ ժողովներ, այս ժողովներում ընդունվում էին կանոններ, որոնք իրավաբանական բարձրագույն ուժ ունեին եւ Հայաստանում հնարավոր չէր շեղվել բոլոր եւ եկեղեցական գործիչները եւ իհարկե մենք չունենք պետականություն, բայց ինքնիշխանության տարեր ունեինք, իշխանական, ասենք, այդ իրավասությունների իրավազորության միջոցով եւ աշխարհիկ եւ հոգեոր, ուրեմն, գործիչները պարտադիր հետևում էին այս եկեղեցիների, եկեղեցական ազգային ժողովների ընդունած կանոններին։ Ինչպես օրինակ այն հարցերը, որ դուք շատ ճիշտ ներկայացրեցիք, պայքար աղանդավորների դեմ, որովհետև քրիստոնեության ընդունումից հետո կարևորագույն հարց էր, որ ուներ եւ քաղաքական եւ իրավական նշանակություն, որ քրիստոնեական արժեհամակարգը պիտի գերակայի եւ մեր ազգային սահմանադրական միտքը անպայման հիմնվում էր այդ արժեհամակարգի վրա։ Անշուշտ եւ այ ինչպես նշեցի, 365 եկեղեցի կառուցելը սա իրապես ոչ միայն թելադրելն է, որ պետք է մենք ունենանք մեր կրոնը, այլ քայլանել, օրինակով ցույց տալ, թե որքան դա կարևոր է եւ դրա համար պարարտ հող ստեղծել։ Իմիջիալով այդ ժամանակներում սա անելը բավական դժվար գործ էր, ես կարծում եմ։ Այո, եւ ոչ թե սրատակից դուրս գալիս։ Էլի, ավանդույթին եմ ուզում առադառնալ, որ եւ առաջին մեր Աշտիշատի ժողովը եւ Շահապիվանի ժողովը բազմաթիվ կանոնների շարքում դրեցին հենց պայքար աղանդավորների դեմ, հերձվածողներ, չգիտեմ, այնտեղ մանիքեականներ եւ գնոստիկներ եւ այլ շատ էին, այդ թվում նաեւ պարսկական զրադաշտականություն ընդունած հայերին, եւ նույնիսկ կանոններում կային պատիժներ այն կանանց նկատմամբ եւ տղամարդկանց, ովքեր ամուսնանում էին այլահավատների կամ այլազգիների հետ, եւ քանի որ ընտանիքը պետության հիմքն էր համարվում, պետականության բացակայության պայմաններում ընտանիքը որպես ազգային միավոր պարտադիր պիտի ունենար երկու կողմից ամուսինների, ուրեմն ոչ միայն միազգի, այլև միահավատ, ուրեմն միություն, եւ եկեղեցին շեշտը միջև այսօր էլ դնում է դրա վրա եւ շատ կարեւոր է։ Այստեղ աշխարհակաղակացիությունը եւ այլն նույնիսկ այն ժամանակներում մերժվել է եւ սա ունեցել է քաղաքական նշանակություն եւ իհարկե արտացոլվել է իրավական կարգավորումներում։ Եվ աղանդավորների դեմ պայքարը եւ այլազգիների հետ հարաբերությունները, նույնիսկ ամուսնա-ընտանեկան հարաբերությունները կարգավորելուց բավական, այսպես շեշտը դրվում էր նաև այն հանգամանքին, որ մի ընտանիքում, ուրեմն ընտանիքի անդամներ նաև վաճագանի կանոնադրության մեջ կամ պարտադիր ստանային, ուրեմն քրիստոնեական արժեհամակարգով, ուրեմն սնվող այսպես կրթություն, դաստիրակություն, որովհետև ասում էին, որ միայն այդպիսի մշակույթով, դաստիրակությամբ ուշտված երեխաները վաղը կարող են դառնալ լավ հոգևորական, լավ պետական գործիչ, լավ քաղաքական գործիչ։ Շնորհակալություն, իսկապես ես կարծում եմ շատ կարևոր է այդ մասին այսօր լսել մեր երիտասարդներին։ Այո։ Եվ ինչու՞ չէ նաև մեզ, մեր սերնդին, որովհետև ես կարծում եմ դրա արժեքը մենք այսօր կորցրել ենք եւ ընկալում ենք կորցրել։ Մենք խոսում ենք համակարգման մասին, հա, որովհետև այդ ընթացքում քիչ միջև հաղորդումներ էինք խոսում, թե որքան դժվար է առասարակ կրթական յուրաքանչյուր ծրագրերում ունենալ համակարգված օրենք, համակարգված աշխատանք, փաստորեն նրան իրապես օգնել է այդ համակարգվածությունը, որը փաստորեն նա իր օրինաց եւ ստեղծած ամենադրության փաստում է։ Բայց Բարու Կարապետյան, անդրադառնալով հենց ամենակարևոր կետին, ինչն ասաց Տիկին Սարվազյանը, որ կարողանում էր համակարգել մշակույթը, կրթական համակարգը եւ հասկանալ, թե դա որքան կարեւոր է հայ ազգի համար, ես կուզեմ, որ դուք մի քիչ մանրամասնեք, հատկապես որ դուք նրա մասին ունեք գրած գիրք, մի քիչ անդրադառնանք, ինչ է բովանդակությունը գրքի, եթե չունենք ինֆորմացիա, ապա իրապես կարող ենք ճանաչել վաճական բարեպաշտին, բայց նրանք, ովքեր այս պահին դիտում են մեզ, մի քիչ խոսենք, հա, ոնց կարողացած եւ ոնց արեց։ Հա, շնորհակալություն։ Արցախը օրնայր արքան, երկրորդ արքան էր, որը եկավ Տարդատին եւ Լուսավորիչին հանդիպեց եւ ընդունեց քրիստոնեությունը։ Արցախը այդ ժամանակ արդեն ընդունել էր քրիստոնեությունը, այսինքն այդ մշակույթը, չնայած նրան, որ
Պարսկաստանը ամեն ինչ անում էր, որպեսզի բերի կրակապաշտության, պահպանվի դան, ամեն ինչ արեցին, որ հայերը պոկվեն այդ կրակապաշտությունից ինքնություն, ինքնուրույնություն լինի։ Եվ գիտեք, պաստորեն աղվան կոչվածը դա հայոց երկրորդ թագավորություններ, երկրորդ պետականություններ։ Եվ դա հաստատում է եւ ձեր օրինակ վերած սահմանադրական կանոնները, որ Վաչիկանի ժամանակ ընդունվեց դա։ Եվ այդ եկեղեցիները, որ ասում ենք օրվա օրերի թվով, գիտեք, եկեղեցիների կից կային դպրոցներ, որի մասին կատվածին շատ մանրամասն գրում է։ Այդ դպրոցներն էին շատ կարևոր, որ գիտելիք կարողանան, եւ դրանից հետո ինչքան գիտենք, որ Մեսրոպ Մաշտոցից հետո ինչքան երիտասարդներ գնացին Հունաստան եւ այլն բյուզանդական քաղաքներ եւ այլն, որպեսզի գիտելիք բերեն այնտեղից։ Եվ իրոք մենք փայլուն գիտնականներ ունեցանք դա։ Եվ այս օրինդրական կանոն Շահապիվանի կանոնների հիման վրա ընդունված այդ կանոնները ինչով են կարևոր, որ այդ միջավայրը Արցախի ուտիքի փայտակարանի փաստորեն հայկական միջավայր էր, մշակութային միջավայր էր ստեղծում կամ ամրապնդում։ Սա էր կարևորությունը։ Ես իհարկե խորությամբ ինչքան հնարավոր է ուսումնասիրել եմ եւ գրել եմ երկու փաստորեն երկու պատմավեպ։ Առաջինը, որ գրեցի, կարևոր էր այստեղ, որ ես հայտնաբերեցի, թե Վաճականը որտեղ է սովորել, որովհետեւ եթե մենք տեսնում ենք նրա այդ գիտակցական կյանքը, ուրեմն փաստորեն կարող ենք ենթադրել, որ նա կրթություն է ստացել անպայման Հայաստանում ինչ որտեղ։ Ես դա կապեցի ուրեմն Ձվիկի դպրոցը Ջավախքում, Ցուրտավում, որտեղ նա պաստորին ուսանել է Վահանի հետ, Վահան ասպարապետը, Վահան Իշխանի հետ, և կարևորը ինչ էր, որ կապ կար, արդեն դրա միջոցով կապ կար Արցախի ուտիքի փայտակարանի, այսինքն աղվան կոչված այդ պետականության և հայոց պետականության կամ մարզպանության հետ։ Վահանի հետ նրանք համագործակցված էին գործում այդ տարիներին։ Սա էլ է շատ կարևոր փաստ, որ պետք է նկատի ունենան մեր պատմաբանները։ Հիմա անդրադառնալով ձեր վաճական բարեպաշտին, հատկապես Կապույտ գիրքը, որ նոր մատնանշեցիք, նրա կենսագրականը, հա, ինչ կա այդտեղ շատ կարևոր, որ արժե մեր հաղորդման շրջանակներում, որքան էլ որ ժամանակը սահմանափակ է, նրա կերպարը անփոփոխ կամ ներկայացնող կարևոր մի քանի հատ ներկայացնեք։ Կարևորը դպրոցական տարիներն էին։ Ուրեմն այսպես էր ընդունված պարսից կայսրության մեջ, աղվանքի թագավորները, ով որ պետի թագավոր լիներ, առաջինից մինչև Վաճականը, Վաճականը չէ, ուրեմն պետի թագ ստանային և պսակվեին, և արքայից արքան նրանք կնության էր տալիս իր դստերը։ Նա այդ դստերը որպես թագուհի տանում էր և թագը ստացած արդեն, այսինքն Վաճականյան տոհմի մայրական կողմը պաստորեն Սասանյաններ էին։ Սա նշանակությունը նա էր, որ ինքը ինչ-որ կարգավիճակ ուներ արդեն, որպես մայրական կողմից, ճիշտ է, մայրությունը այնտեղ կրակապաշտության ժամանակ դիտենք, որ կանանց շատ տասերորդական տեղ էին, համարյա, նրանք նույնիսկ ծնողի իրավունք չունեին, եթե երեխա է ունենում, ինքը իրան, ճիշտ է, դստերը կարող է դաստիարակի օգնի, բայց էլի իրավունքներից պսակելու կամ ինչ, իսկ եթե տղա է ծնվում, ինքը ոչ մի բան չունի, այդ տղան դպրոց է գնում այնտեղ, սովորում է եւ այլն ամեն ինչ, բայց ինքը կապ չպետի ունենա, այդպես էր, օրինքը այդպես էր այն ժամանակ։ Դպրոցից հետո նա իհարկե գալիս է։ Մինչ անդրադառնալը երկրորդ փաստին, թույլ տվեք այս պահին ընդհատվել, որից հետո կշարունակենք, մնացեք մեր հաղորդման հետ։
Ուրեմն դպրոցից հետո գալիս է, նա արդեն գիտեք 30 տարի աղվանքը թագավոր չի ունենում, որովհետև այդ Վարդանանց պատերազմից հետո Վաչե թագավորը ուրեմն հրաժարվում է գահից, որովհետև նա անցնում է Վարդանի կողմը, պարզ է բողոքում է պարսի արքային։ Երկար ժամանակ թագավորություն չի ունենում, ի վերջո 484 թվականին նրան արդեն կանչում են եւ տալիս են գահը, եւ սակայն վաճականին պսակել, քանի որ նա արդեն կին ուներ, Շուշանիկն է, ոչ թե ճիշտ է, Ղազարոս Աղայանը Անահիտ է ասել, Անահիտ որպես աստվածուհի, բայց իրականում Շուշանիկ է եղել։ Դա կանգնակատվածու մոդել կա, դա ճշտված է։ Եվ դրա պսակվելն է հետաքրքիր, որ ես նկարագրում եմ, եւ գերությունը, որ Պարտավ քաղաքում նա գերի են գնում։ Ինչքան ժամանակ է գերի մնում։ Երկար չի, բայց ինքը կարողանում է իր կնոջը ինչ որ խալի էր գործում, կինը որ ստիպում էր Շուշանիկը, որ ինքը խալի գործի։ Նա այդտեղ նշաններով ցույց է տալիս եւ այդ խալին հասնում է տիկնոջը, նա արդեն իմանում է տեղը, գալիս են ազատում են իրեն։ Շատ հետաքրքիր պատմություն է։ Ափսոս որ դուք ցենց հպանցիկ եք անցնում, որովհետեւ շատ հետաքրքիր է որ հա, այստեղ բայց ձեր գրքում այդ մասին կա նշված։ Հա, մանրամասն։ Այսինքն իսկ ինչ ուժ ուներ կինը, որ կարողանար նրան գերությունից հանել։ Դե իրենց թակավորությունն է, ճիշտ է։ Գիտեք, այստեղ կար, այ ձեզ դուք էլ կարող եք դանշել, շատ հետաքրքիր է, որ եւ մարզպանություն կար նույն տարածքում, աղվանից մարզպանություն եւ թակավորություն։ Այնտեղ իհարկե բաժանում կար, ով ինչ գործ կարող է անել, որովհետեւ մարզպանը ուներ իր ձորքերը, թակավորը ուներ որոշակի, այդպես ոչ այդպես մեծ բանակ, բայց ելի իր ձորքն ուներ։ Նաեւ ոչ հայկական այդ աղվանական այդ ժողովուրդը կար, այս բուն հայկական, որ հայկական աղվանք էր կոչվում, հենց ուտիքի արցախի ավելի կար, այսպես մենք տարբերում ենք բուն աղվանք ենք ասում, բուն աղվանք եւ հա եւ հայոց աղվանք, հայ աղվանք, բայց դա իրականում ճիշտ է, իրենք մարզպանի հետ հակասություններ ունեին, բայց հիմնականում դա լուծում էր ամեն ինչ դիզբոնում ընդհանուր ենթակայության տակին։ Եվ ինքը որպես Սասանյան մոր կողմից ինքը մեծ հեղինակություն ուներ։ Իսկ քանի որ արդեն անդրադարձել ենք ձեր հեղինակած գրքերին, հաջորդ գիրքի ինչի մասին է, պարոն Կարապետյան։ Ուղղակի հաջորդ գիրքը լավ, ասեմ, ուրեմն սա կոչվում է Ջամասպ եւ Կավատ Սասանյան արքայից արքաները։ Ահա։ Ուրեմն երկու եղբայրներ են, Ջամասպը եւ Կավատը, այստեղ իրենց դրամներն են, ամեն մեկը իր անունով դրան է։ Ուրեմն մետաղադրամ։ Ջամասպը երբ արքայից արքա էր, ինքը քանի որ կապ ուներ նախորդ ուրեմն Վաղարշ թագավորի հետ, ինքը եղել է Արցախում, ծանոթացել է նրա դստեր հետ, փոքր հասակում իհարկե, այնտեղ դեպքեր են տեղի ունեցել, իրար հետ կապվել են, եւ Ջամասպի միտքը անընդհատ այդ վաճականի դստեր հետ էր, խոնցիկ էր կոչում, խոնչան գիտեք, չէ՞, նվի, ուրեմն միջնադարում շատ կարևոր էր, խոնչայով էին նվեր տանում, նրա համար խոնչիկը, խոնչան շատ կարևոր դեր ուներ։ Կտորի մեջ, չէ, խոնչան մեծ երկար բան է, որ ուսին են դնում, նվերներ տա, երբ գնում են միտեղ, ուրեմն խոնչայի մեջ նվեր են տալիս։ Հա, դրա համար այն ժամանակ ընդունված էր այդ անունը, շատ կարևոր էր խոնչիկ։ Կոչնուց այսօր էլ կարող են օգտագործել այդ անունը։ Ուրեմն ինքը 5 տարի թագավորելուց հետո ինքը թողնում է գահը, հրաժարվում է գահից, գալիս է դեպի հյուսիս, ոչոք չգիտեր, դեպի Արցախ, ճանապարհին ինքը ընդունում է քրիստոնեություն, քրիստոնյա է դառնում,
Հետո հանդիպում է վաճակարին, դե արդեն գիտեր վաճակարնա, սակում է դստեր հետ, եւ նրանք այսինքն դստեր հետ ամուսնության համար էր բացառապես քրիստոնեական։ Հա, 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 որովհետեւ եթե քրիստոնյա չլինի, չէր սակում նրա հետ դստրը։ Վաճակարնը ընտրում է նրանց համար բնակավայր բաղակաշատ, հիմա բարքու շատ են ասում, բաղակաշատ ամրոցը։ Ես այդ ամրոցում եղել եմ, մանրամասն ուսումնասիրել եմ, 28 տարի այդտեղ են ապրում, վաճականն էլ էր այդտեղ մնում իրենց հետ։ Այդտեղ մեծ տնտեսություն են ստեղծում, որովհետև այդ բնակավայրի այդ բերդի մասին մանրամասն նաև գրում էր Օրբելյանը։ Մանրամասն կա նրա մոտ դրա մասին, ինչ տնտեսություն են ստեղծել, ինչ հարստություններ կար, ինչ տարածքներ կար։ Ի վերջո 528 թվականին գավաթը հայտնաբերում է եղբոր տեղը, որտեւ գախնի էր գնացել։ Գավաթը վախենում էր, որովհետև ինքը շատ համուտ խելքով այսպես նա առանձնանում էր ջամասպը, արքայական խորհուրդը մի անգամ արդեն արել է, կարող էր գահանկեցանել գավաթին, եւ որովհետև դժգոհ էին ջամասպին նորից բերել թագավորության, չնայած ջամասպը չէր ուզում դա։ Ի վերջո հայտնաբերում է, ուրեմն հարավիրում է զրույցի, ջամասպը նաև բժիշկ էր, նրան ինչ-որ օգնում է, ինչ-որ դեղաբույսերով և այլ օգնում է նրան, բայց գավաթը սպանում է նրան և վաճականին, վաճականի վերջը այստեղ է լինում և թագավորության վերջն է լինում։ Իմիջալես Խոսրով Անուշիրվանը պետի գար, փորձում էր հասնել, որ փրկի ջամասպին եւ վաճականին, չի հասցնում, մի օր ուշացածը գալիս, արդեն վերջացած է լինում այդ ամենը։ Իսկ պատճառը, այսինքն, որպեսզի ջամասպը չգա իր տեղը թագավոր լինի, արքայից արքա լինի, սա իր խնդիրը գավաթի։ Կավատը, որովհետև ինքը դաստիարակվել է հոների մոտ, սպիտակ հոների մոտ, էֆտալիտների մոտ, դա էլ նկարագրված է ամեն ինչ, ինչպես են քանի տարի այդտեղ նրանց մոտ լինում է, նրանց դաստիարակությունը իհարկե վայրենաբարո է, որ զիջում չկա, ոչ մի բան չկա, այդպես է իր հարցերը լուծում։ Ցավոք, բոլոր այն կարևոր մարդիկ, կարևոր թագավորները, որոնք կարողացել են պետականության մեջ հստակ ինչ-որ բան փոխել, հիմնել, հաստատել, այդ մարդկանց վերջը միշտ կամ դավաճանություն է լինում կամ սպանություն։ Ես չգիտեմ, մենք պատմությունից դասեր քաղում ենք թե ոչ, բայց ավաղ, ինչպես ասում են, թշնամին եթե տնից չլինի, գողի երթիկից չի մտնի։ Անդրադառնալով հա ստեղծած այդ սահմանադրությանը, որը անպայման ուզում եմ իմ հերոստատիտողի համար նշել, որ կանոնակարգվեցին Արցախի քաղաքական, սոցիալ-տնտեսական, մշակութային բազմաթիվ խնդիրներ, նաև եկեղեցական դասի տարբեր աստիճանների ներկայացուցիչների փոխհարաբերությունները, այլև տարբեր խավի հասարակական նորմերն ու իրավունքները եւ օրենքը բոլորի համար էր, առանց հատուկ արտոնության եւ ոչ մեկի հանդեպ։ Հետաքրքիր է, երբ մենք այսօր մեզ համար, հա, այս արդարությունը շատ կարևոր է, որովհետև հատկապես երիտասարդ տարիքում մենք այդ հովերով ենք ապրում, մենք բնականաբար անընդհատ լսում ենք մեր օրինակ սահմանադրության փոփոխության մասին, որը շատ հաճախ է փոփոխվում, կամ ինչ-որ մի երկրից ենք վերցնում, ինչ-որ բաներ հարմարեցնում, հա, մեր երկրին։ Ես ուզում եմ համեմատություն անցկացնել, որովհետև ասում եմ պատկերը համեմատության մեջ է տեսանելի։ Ի վերջո, մենք խոսում ենք առաջին սահմանադրության մասին, այսպես ասած։ Գուցե այնտեղ կային նաև այլ, ես վստահ եմ, որ այսօր էլ մեր սահմանադրության մեջ մեր օրենքն, այսինքն մեր ընտանիքներին վերաբերող կամ կրոնին մշակույթին հաստատ ինչ-որ կետեր կան։ Հետաքրքիր է, այս փոփոխությունը, հաճախակի տեղի ունեցող սահմանադրական փոփոխությունը, արդյոք չի դժվարացնում իրապես քաղաքացու և պետության ապրելու կերպը հարցը, որովհետև երբ դու սովոր ես արդեն հստակ օրենքների և դու համակարգված, քո հասարակությունը, քո սերումները գնում են դրան, այստեղ արդեն ֆունդամենտալ ինչ-որ արժեքներ հնարավոր է ձևավորել։ Այսինքն հաճախակի փոփոխությունը, ես չգիտեմ, ես որպես քաղաքացի կարող եմ դիտարկում անել, ասացեք, խնդրեմ, հա, Տիկին Սարվազյան, այն ժամանակվա սահմանադրության համեմատությունը այսօրվա, եւ արդյոք այդ հաճախակի փոփոխությունը բերում է պետականության գուցե քանդման, ինչու ոչ։
կամ գոնը թե մտածողության քանդման։ Սահմանադրական մշակույթի պատմությունը ցույց է տալիս, որ ընդհանրապես ցանկացած սահմանադիր ժողով սահմանադրական գործնեության հիմքում ընկած է որոշակի քաղաքական փիլիսոփայական հայեցակարգ։ Ինչի հիման վրա է ստեղծում, ինչպիսի պետություն է ուզում ստեղծվել, պետական կառույցը ինչ ձև է ուզում ստեղծել։ Աշխարհի բոլոր սահմանադրություններում էլ այսօր կան սահմանադրության փոփոխման վերաբերյալ հատուկ հոդված։ 3 տարով, 5 տարով կամ եթե ասենք հասարակական քաղաքական կյանքում տեղի ունենում այնպիսի փոփոխություններ, որոնք անհրաժեշտ են դարձնում ինչ-ինչ դրույթների, ոչ թե ամբողջ սահմանադրության փոփոխություն, այս մասին եղել են մեր բոլոր օրենսգետների, ուրեմն եւ դատաստանագրքերում, եւ Մխիթար Գոշի Սմբաց պարապետի, նաեւ Վաչագանի մոտ, որ հետագայում որոշ դրույթներ փոփոխվեցին։ Ինչու եւ այն պայմանները, որոնցով ընդունվեց հենց 1500-ամյա առաջին սահմանադրությունը, հենց մեր սահմանադրական մշակույթի հիմքն էր նշանավորում, որ դա տեղի ունեցավ ներկայացուցչական սկզբունքով, եւ իր աղվեն ամառանոցում նա հրավիրեց ոչ միայն աղվանքի հայկական, այլեւ բուն Հայաստանի բոլոր նահանգներից, ուրեմն մարդիկ, ազնվականներ, հոգևորականներ, ազատներ, շինականներ եւ այլն, որոնք մասնակցեին այդ քննարկմանը, եւ նույնիսկ նամակներ էր գրել, որպեսզի նրանք հայտնեին իրենց կարծիքը, ինքը օրինագծերը ներկայացրել էր, եւ այնպես չի, որ Վաչագանը իր հեղինակությամբ գրեց ու ստորագրեց։ Ես ինչու հարցրացի, որովհետեւ ես դա եմ ուզում, որ դուք մատնանշեիք, որովհետեւ պետության համար սահմանադրություն օրենք հաստատել եւ դրա մեջ լինել միայնակ կամ երեք հոգով, սա թերևս չէր կարող արդարություն ունեցող սահմանադրության մասին խոսել։ Այո, այ հենց սա շատ էի ուզում լսել։ Մեր հայրենիքի, մեր ընդհանրապես քաղաքական իրավիճակը դրա համար հենց սահմանա, ինչու ենք Վաչագանին բարձր գնահատում, որ Վաչագան բարեպաշտի օրենսդրական գործնեության հիմքում հենց ընկած են այնպիսի կարևոր սկզբունքներ, ինչպես արդարությունը, սոցիալական հավասարության ստեղծումը, նույնիսկ հարկերի սահմանման ժամանակ նա նշում էր, որ ավելի հարուստները պիտի ավելի շատ հարկ տան թագավորին, եկեղեցուն, նաև ժողովրդին, այո։ Եվ բացի այդ, հենց այդ ներկայացուցչական սկզբունքով կազմակերպված ազգային ժողովը մեծ նշանակություն ունեցավ, նույնիսկ ինքը չէր էլ ղեկավարում այդ ժողովը, սահմանադիր, որտեղ ընդունվեր սահմանադրություն, եւ այդ Վարդան անունով իշխանն էր ղեկավարում, եւ վերջում բոլոր իրենց համաձայնությունը պիտի տային այդ 22 հոդվածներին, եւ բոլոր իրենց մատանիներով տվեցին իրենց համաձայնությունը, նոր վերջում վավերացումը կատարվեց Վաչագան բարեպաշտի մատանիով։ Սա ինչ է նշանակում, որ արարողակարգը մեզ հուշում է, որ ազգային համաձայնությամբ է ընդունվել այդ սահմանադրության կանոնները 22-ը, որոնք վերաբերում էին, եւ հետո նոր ինքը վավերացրել է արդեն իր թագավորական մատանիով, եւ բոլորը մասնակից են եղել քննարկմանը խորհրդակցական սկզբունքով, եւ սա ընդհանրապես մեր հայ ազգային ճամանադրական մշակույթի կարևոր դրույթներից է։ Նույնը եղել է եւ ազգային եկեղեցական նախորդ ժողովներում, Ներսես Մեծի կանոններում, Գրիգոր Լուսավորչի կանոններում, Մանդակունու կանոններում կա, որ միայնակ հնարավոր չէ ընդունել կանոններ ամբողջ ազգի համար, եւ դա նաեւ արդիական նշանակություն ունի այսօրվա սահմանադրության մասին խոսեցիք, այո, շատ ճիշտ է, որ սահմանադրական փոփոխությունները չպետք է լինեն մեկ կամ մի քանի մարդկանց կամքով, այլ դա պիտի երկրի սոցիալ-տնտեսական, քաղաքական իրավիճակը թելադրի, եւ ի վերջո դա կապված է նաեւ ազգային հոգեբանության, մեր իրավագիտակցության, աշխարհայացքի հետ, դե կառավարման ինչպիսի ձև ենք մենք ընտրում։ Հիմա օրինակ, այսպես ժողովրդավարական կարոզներ մեր մշակույթին, մեր կրոնին, երբեմն քարոշչությունը, ասենք թեկուզ ժողովրդավարական եւ այլն, բավա բոլորովին չի համընկնում տվյալ ժողովրդի, ասենք իրավագիտակցության կամ ընդհանուր պատմական քաղաքական մեր նախորդ ժամանակաշրջանում եղած, ասենք նույնիսկ այն անհատականության սկզբունքների, փոխհամաձայնության եւ այլն, եւ երբեմն այդ ժողովրդավարություն կոչվածը դառնում է կեղծ ժողովրդավարություն, ինչի մասին խոսել էր փիլիսոփաներից Դիոգենեսը ժամանակում, որ ամբողջը չի կարող որոշումներ ընդունել ողջ ազգի պետության համար, եւ հենց այս հանգամանքը նույնիսկ Վաչագանի ժամանակ կար, որ նա
ազգի ընտրանին էր գալիս, այսինքն կրթված մասը, ինչպես հինհույները ասում էին, մարդիկ, ովքեր տիրապետում են կառավարման արվեստին, և կարող են ճշմարիտ ուրեմն ուղի ցույց տալ նաև և իրավագետներին, քաղաքագետներին, հասարակական գործիչներին։ Եվ տարանջատվում էր ընդհանրապես, նաև վաճառականը շատ կարևոր նշանակություն էր տալիս հոգևոր աշխարհի գործիչների իրավազորությունների սահմանազատմանը, բայց նաև ազգային հարցերում նրանց միասնական ուրեմն գործունեության անհրաժեշտություններ նշում, ինչ որ ճիշտ ասած պիտի նշեմ, այսօր շատ ցավալի է տեսնել մեր ասենք եկեղեցական և աշխարհիկ գործիչների տարանջատումը, այսպես կամ ձևական միասնությունը, որտեղ կան հարցեր մանավանդ ազգային բնույթի, որ դեռևս մեր քրիստոնեության ընդունումից ի վեր մենք տեսել ենք կաթողիկոսի և թագավորների համագործակցությունը, և հետագայում նույնիսկ այդ պետականություն չունեինք աշխարհի գործիչների և հոգևորականների, որտեղ հայ եկեղեցին կատարել է բացառիկ դեր մեր կյանքում, մասնակցել և օրենսդրական գործընթացներին, և ի վերջո ամբողջ այդ հայկական մշակույթի, հայկական ինքնության պահպանման, մեր քաղաքակրթական ուրեմն կարևոր ուրեմն իրադարձություններին մասնակից է եղել և նույնիսկ ղեկավարել է, և ունեցել է միասնականացնող գործոն Հայաստանի տարբեր մասերի միջև։ Այս դիտակ այն պատմությունը, որ մենք ունենք եւ ի վերջո ինչպես ենք կարողացել ուժ գտնել, գտնելու մեզ եւ մեր ինքնությունը պաշտպանելու, ի վերջո եղել է բացառապես մի միայն հավատքի միջոցով, իշնորի հավատքի։ Մեր օրենսդրական բոլոր փաստաթղթերում եւ դատաստանագրքերում եւ հետագայում նույնիսկ արեմտահայ սահմանադրության մեջ, Շահամիր Շահամիրյանի սահմանադրության մեջ, այս ուղենիշը հենց 5-րդ դարից սկսած գալիս է և անպայման դառնում է արդեն որոշակի և քաղաքական և սահմանադրական մշակույթ, փիլիսոփայական հայեցակարգ, որով միայն կարող ես միավորել, ամբողջականացնել ազգը և իրոք ցույց տալ, թե ինչպիսի օրենքներ են անհրաժեշտ, որպիսի և պետականությունը ամրապնդվի և ազգը պահպանի իր կարևոր կեցութային հատկանիշները։ Գուցե հենց այդ պատճառով է բարեպաշտ։ Այո, հենց բարեպաշտ են, որտեղ ինքը շեշտը դրեց և ազգային մշակույթին, ազգային դաստիարակությանը, և այստեղ նաև ուզում եմ հիշել Մաղաքյա Օրմանյանի այն խոսքը, որ կա ազգ, կա նաև ազգային պետականություն։ Այ հիմա մենք փորձում ենք խոսել կառավարման որոշակի կառույցների, ձևերի, կառավարման եղանակների մասին, բայց ամենակարևորը այսօր խնդիր է և նույնիսկ 5-րդ դարում կարևորում են, որ ազգի կարևորագույն հատկանիշները, ինքնակառավարման, ինքնակազմակերպման, որտեղ ազգը կա, պետականությունը կա։ Պետականությունը չլինի, եթե ազգի հատկանիշները պաշտպանվում են, նույնիսկ այդ ժամանակ ազգը կարող է նորից վերածնել, վերաստեղծել իր պետականությունը, և վերջում ուզում եմ նշել, որ մեծ հույս ունեմ, որ մենք նորից կարող ենք, ինչպես պարոն Կարապետյան նշեց, ունենալ այդ երկրորդ պետականությունը, մեկ ազգ, երկու պետություն, որ հետո գուցե դառնանք ամբողջական հայկական հզոր պետականություն։ Անդրադառնալով ձեր նշածին, փոքրիկ օրինակ բերեմ, որը իրապես ինձ թույլ է տալիս ինձ տարբերվողը զգալ և հասկանալ, որ ես կոնկրետ ազգի ներկայացուցիչ եմ, լինելով ցավոք ինչ-որ արաբական երկրներում հանգստի, հետաքրքիր բան է, երբ քեզ արտաքինից փորձում են շփոթել ռուս ազգի հետ կամ այլն, և երբ դու ասում ես ոչ, ես հայ եմ, լրջությունը, հավատացնում եմ ձեզ, աննկարագրելի է, երբ ոչ միայն լրջանում են, այլ նաև ներողություն են խնդրում, որովհետև շփման արդյունքում հասկացել են, որ հայ ունի կոնկրետ անհատականություն, հավատ, դիրք, և հասկացել են, որ հայ կնոջ հետ պետք է զգուշ վարվեն։ Եվ սա ինձ համար պարծանք է, երբ ես չեմ պատմում իմ պատմության մասին, այլ ինքը արդեն իսկ հայ լսելով գիտի, որ կա մի գիծ, որտեղ հատկապես հայ կնոջ հետ դու չես կարող անցնել։ Եվ մենք սրան հասել ենք իհարկե ի շնորհիվ մեր պատմության և այսպիսի անունների, ովքեր կարողացել են ամենադժվար ժամանակ համակարգել այս ամենը, իհարկե դա շատ բարդ գործ է, գրագետ մարդու և բարդ գործ է, որովհետև ինչպես նշեց հաղորդման սկզբում պարոն Կարապետյանը, շատ վատ վիճակ էր, հավատքի առումով, անտեր մնացած առումով, այսպես ասած, և այդ ընթացքում կարողանալ ձևավորել կարևոր կետերի համար, հանրության ուշադրությունը գրավել այդ կարևոր կետերին, և այդ կարևոր կետերը
ի վերջո համակարգել եւ ի վերջո ինչպես ասում է հայ ժողովածուն համանդրական հիմնել, սա իսկապես հեշտ չէ։ Մենք խոսում ենք այս մասին որպես պատմություն անդրադառնում ենք եւ հպարտանում ենք այդ անվամբ, բայց թե ոնց է դա իրականացել, այդ մի ամբողջ պատմությունը, որը փաստորեն պարոն Կարապետյանը իր գրքերում կարողացել է գրել։ Խնդրեմ պարոն Կարապետյան, ասեմ, որ նորից ասեմ, ընդունված այդ համանդրական կանոնները Արցախում ուտիկում պայտակարանում, դրանք նույն Շահապիվանի կանոններն էին։ Ուրեմն, այսինքն նույն որպեսի Արցախը ուտիկը պայտակարանը նույն կանոններով ապրեն, ինչ որ ուրեմն Հայաստանի մնացած նահանգներում։ Սա նպատակ ունի, այսինքն նույն միջավայրը, հայկական միջավայրը պահպանի, սա է նպատակը եղել։ Սա հատուկ նշում են մեր պատմիչները եւ Ուլուբաբյանը հատուկ ուշադրություն դարձնում սրան Բագրատում։ Ամենակարևոր նպատակներ, որով էլ կարողացել է անել են իջարել։ Ուրեմն, ես մի աշխատություն ունեմ, մեծ աշխատությունը, որը կոչվում է Արցախյան խնդրի արմատները։ Մեծ աշխատությունը հրատարակել չեմ կարողացել, բայց տարիներ եմ աշխատել դրա վրա, բայց դրանից ես քաղել եմ մի փոքրիկ անգլերեն, այսպես գրքույկ եմ բանալու, հիմա սա տարածում է Արցախի խնդրի 10 արմատները։ Ուրեմն 3000 տարվա մեջ այստեղ մեկ-մեկ նշված է պատմական աղբյուրներով։ Այն ուրեմն 10 դեպքերը, երբ Հայաստանը, մայր Հայաստանը կորցնում է իր պետականությունը, ի պետություն ավելի շուտ, պետականությունը կարող է ներսում պահեն։ Այդ ժամանակ Արցախը, ուտիկը, փայտակարանը առանձին ստեղծում են իրենց պետությունը։ Դա կարող է վասալ վիճակում էլի կամ ինչ կարևոր չի, բայց կարևորը, որ կարողանան պահպանել իր ժողովրդի ինքնությունը, իր մշակույթը, լեզուն, իր տարածքային ամբողջականությունը, որը կարողացել է մինչև 10-րդը արդեն այս նոր 88 թվականից սկսած, 91 թվականից լավ, եւ երբ հրճակվեց պետություն, սա է, այստեղ նկարագրված է սա։ Ուրեմն սա շատ կարևոր է, որ մենք ճանաչենք դա, որ Արցախը երկրորդ պետականությունն էր հայկական, դա շատ կարևոր է։ 3000 տարվա ընթացքում այդպես եղել է, երբ առիթը կար, երբ Հայաստանը կորցնում էր, իսկ երբ որ Հայաստանը վերականգնում էր, նա մտնում էր հայոց պետականության մեջ։ Սա շատ ճշմարտություն է, բայց սա պետք է բոլորս իմանանք։ Շնորհակալություն պարոն Կարապետյան, ես իհարկե ցավով լսեցի, որ դուք ասացիք աշխատությունը մեծ է եւ չեք կարողացել հրապարակել, որովհետեւ եթե չեմ ցխալվում 40-ից ավելի գրքերի հեղինակ եք եւ չպիտի այդպես լիներ, որ դուք չկարողանայիք մի շատ կարեւոր հարցի վերաբերյալ աշխատությունը չհրապարակել։ Այս գիրքը տպագրվել է, ես մի կերպ տպագրել եմ 100 հատ, ոչ ավել։ Հիմա չեմ վաճառքի հանել, չեմ կարող, նվիրել չեմ կարող, որովհետեւ գրադարաններին եմ տալիս, դեռ Արցախել Արցախից հրավիրել են շնորհանդեսի գրքի, պիտի տանեմ, ընդեղ էլ բաժանեմ, այսպեսի վիճակում ենք։ Դե ձեզ թույլ տվեք շնորհավորել, եթե պիտի շնորհանդեսը դեռ նոր լինի, եւ ասել շնորհակալություն, որ իմ հաղորդման հյուրն էիք, եւ տալ հետաքրքիր տեղեկություններ, որը իհարկե իսկապես շատ քիչ տեղեկություն կար եւ շատ քիչ մարդիկ էին ճանաչում, բայց ես ի լրացում մեր այսօրվա քննարկման թեմային ասեմ, որ հիմնվել է Վաճագան Բարեպաշտի անվան մեդալ, ովքեր կարող էին ստանալ, հա, մշակույթի գրականության, առողջապահության, արվեստի ասպարեզում կունենային ակնառու ստեղծագործական նվաճումներ եւ կիրականացնեն բարեգործական ծրագրեր ի բարօրություն Արցախի հանրապետության։ Այսպիսի մեդալը ես հուսամ ես ունեմ, ստացել եմ։ Դուք ունեք, ես ուզում եի արդեն ասել, հուսամ դուք ունեք։ Եթե ասեի, կբերի ցույց կտա հիմա կախած կամ։ Աբսուրդ, բայց կարևորը իմացանք, որ ունեք։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ, որ իմ հաղորդման հյուրն էիք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, տեսություն։